Կադրային փոփոխություններ զինված ուժերում վարչապետի առաջարկությամբ հանրապետության նախագահը հրամանագրեր է ստորագրել։ Կոռուպցիոն բացահայտում Զորակոչի հետ կապված ազգային անվտանգության ծառայությունն այս արդիվ հաղորդագրություն է տարածել։ Ովքեր են այս տարի զրկվել վարորդական իրավունքից և ինչու Նիկոլ Փաշինյանը վիճակագրություն է ներկայացրել ու մեկնաբանել։ Կկայանա Յարխուշտայի առաջին փառատոնը, վարչապետի մոտ խորհրդակցություն է տեղի ունեցել այդ արդիվ։ Ավելանում է ՀԴՄ կտրոնների տրամադրման քանակը պետական եկամուտների կոմիտեի նախագահի ճեպազրույցը լրագրողների հետ։ Ինչպես կառավարել աղետների ռիսկերը օրենսդրական նախաձեռնության քննարկում խորհրդարանական հանձնաժողովում։ Էդգար Սողոմոնյանի բացահայտումը տեղի է ունեցել ՊՊՑ գնդի գրավման գործով հերթական դատավարությունը։ Ընթերցանություն գիրք նվիրելու օրը Հրանտ Թոխացյանն այցելել է քաղցկեղով հիվանդ երեխաներին։ Կորոնավիրուսը դեռ չի նահանջում Չինաստանում, մահացածների թիվը հասել է 2000-ի, 74,000 մարդ վարակագիր է։ Իրանում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակվելու 2 դեպք, կարանտինում կան նաև կասկածվողներ։ Միացյալ Նահանգների կոնգրեսը կհետևի Արցախյան ընտրություններին, ամերիկացի օրենսդիրները դիտորդներ կուղարկեն Ստեփանակերտ։ Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Պաշտպանության նախարարությունում պաշտոնակություններ են տեղի ունեցել։ Հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը, նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագրեր է ստորագրել, որոնցով պաշտոնից ասացվել են ռազմական ոստիկանության պետ Արթուր Բաղդասարյանը և զինված ուժերի բարոյահոգեբանական ապահովման վարչության պետ Ալեքսան Ալեքսանյանը։ Հիշեցնեմ, որ այս պաշտոնակություններին նախորդել էին ոչ մարտական պայմաններում զինծառայողների մահվան մի քանի դեպքեր, որոնց առիթով վարչապետի մոտ խորհրդակցություն էր անցկացվել, իսկ ազգային ժողովում փակ հանդիպում էր տեղի ունեցել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի մասնակցությամբ։ 2019 թվականի ձմեռային զորակոչի ընթացքում կաշարքի դիմաց ժամկետային զինծառայությունից տարկետում ստանալու հերթական դեպքն է բացահայտվել։ Ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնի վիրաբույժը 2019-ի դեկտեմբերին պարտավորվել է ծանոթ պաշտոնատար անձանց միջոցով կազմակերպել զորակոչային տարիքի ասած երիտասարդին պարտադիր զինծառայությունից 3 տարով տարկետում տալու գործընթացը։ Դրա համար նրա մորից միջնորդավորված պահանջել և ստացել է $10,000 կաշարք։ Գումարը նա փոխանցել է իրավասու պաշտոնյայի, որն էլ կարգավորել է զորակոչիկի տարկետման հարցը։ Վիրաբույժը բերման է ենթարկվել, կաշարկ տվողը և միջնորդը խոստովանական ցուցմունք են տվել։ Հարուցվել է քրեական գործ։ Երթևեկության կարգավորման բալային համակարգն արդեն սկսել է գործել, բայց դրա շուրջ մտահոգությունները դեռ մնում են։ Վարորդների մի մասը շարունակում է պնդել, որ մեկ տարվա համար տրված 9 միավորը բավական չէ և կարող է անարդարացիորեն հանգեցնել վարորդական իրավունքի ձրկվելուն։ Խնդրին այսօր անդրադարձել է նաև վարչապետը Facebook-յան ուղիղ եթերում։ Նիկոլ Փաշինյանը վիճակագրություն է ներկայացրել և հայտնել, որ անհրաժեշտության դեպքում վերանայումներ կարող են լինել։ Հին համակարգով ըստ էության ինչ պետությունը ինչ էր ասում վարորդին, ասում էր փողը տուր, փող ունես, վճարի, ինչքան ուզում ես խախտում արա, ոչ մի խնդիր չունես։ Եվ հետևաբար ստացվում էր, որ մի բան էլ ըստ էության, քանի որ այդ գումարները համալրում էին մասնավոր և պետական հատվածի ընկերությունների բյուջեները, ստացվում էր, որ մի բան էլ այսպես մութ թաքուն շահագրգռություն կա, որ մարդիկ ինչքան հնարավոր է խախտումանեն, վճարեն և շարունակեն խախտումանեն և վճարեն և այդպես շարունակ։ Բալային համակարգով ընդ որում խախտումները հիշում եք, այն ժամանակ միջև 500,000 դրամ խախտում կար։ Հիմա մենք ինչ ենք փոխել այս համակարգում։ Նախ մենք երթևեկության կանոնների խախտման համար առավելագույն տուգանքը դարձել են 29,000 դրամ, այսինքն 29,000 դրամից ավել դրամական տուգանք չկա։ Եվ գիտեք, որ գործում է բալային համակարգը, որի կպարագայում կարող է զրկվել, բայց ես ուզում եմ ասել, որ այսօրվա դրությամբ վարորդը կարող է զրկվել, բայց այսօրվա դրությամբ ուրեմն 311 վարորդ զրկվել է վարորդական իրավունքից, բայց ուզում եմ ասել, ուշադրություն դարձրեք, այդ վարորդներից ոչ ոք բալային համակարգով չի զրկվել։ Այսինքն այսօրվա դրությամբ մենք բալային համակարգով զրկված ոչ մի վարորդ չունենք։ Զրկվել են խիստ կոպիտ խախտումների համար, որովհետև օրենքի տրամաբանությամբ արդեն մենք ոչ թե ասում ենք, որ վճարի և շարունակի խախտումը, այլ ասում ենք, որ եթե
հարային անվտանգությունը վտանգի ենթարկող գործողություն կա, ուրեմն պետք է զրկվի։ Իմ կարծիքով այս զրկված այս դեպքերը արդարացի է, որովհետև դա հարային անվտանգությունը հարվածի տակ դնող գործողություններ են, եւ այս զրկվածությունների արդյունքում մենք ինչ ունենք, մենք այս տարի փետրվարի 18-ի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ունենք ավտովթարներից զոհերի 2-ով պակաս զոհեր, քան նախորդ տարի։ Ընդ որում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ նախորդ տարի մեր երկում ավտոմեքենաների թիվը մոտավորապես 150 հազարով ավելացել է, ու նրանց մի մասը վաճառվել են, բայց մի 100 հազարով ավելացել է, բայց մեքենաների ավելացվածության պայմաններում զոհերի թիվը նվազել է, ինչը հետաքրքիր եւ կարեւոր եւ լավ ազդակ է։ Խնդիրը բարձրացվում է, որ մանր մունր խախտումների համար մարդիկ կարող են զրկվել վարորդական իրավունքից եւ 9 բալը կորցնելու պարագայում։ Հիմա մենք այսօր այդ խնդիրը չունենք եւ մինչեւ մարտի վերջ, ապրիլի սկիզբ չենք ունենա ամենայնի, մենք ինչ կանենք։ Երբ որ բալային համակարգով առաջին զրկումները կարձանագրվեն, մենք խորը վերլուծության կենթարկենք հասկանալու համար, թե այստեղ ինչքանով է արդարացի այդ process-ը եւ ինչքանով արդարացի չի, եւ ընդ որում այդ վերլուծությունը կլինի թափանցի, նաեւ հանրությանը կներկայացնենք, ձեզ բոլորս կներկայացնենք եւ որոշումներ կկայացնենք այս համակարգի հետագա tuning-ի կատարելագործման վերաբերյալ։ Եվ այդ process-ը կլինի թափանցի։ Բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ ոչ բալային համակարգով, այլ խստությունների արդյունքում զրկված անձին արդարացի են զրկվել, որովհետև մեզ բոլորիս կարծում եմ տհաճա, որ առանց պետհամարանիշերի ավտոմեքենային վարում, ես ասեմ նույնիսկ ես կարծում եմ, որ դա մի քիչ էլ նախադեպ չունեցող երևույթ է, օրինակ այն ավտոմեքենան, որը ինձ սպասարկում է, այդ ավտոմեքենայի վրա եւ դիմացի մասից եւ հետեւի մասից դրված են պետհամարանիշեր, հույս ունեմ շատերը տեսնում եք, եւ կարծում եմ, որ այս առանց համարանիշերի մեքենա վարելը ինքը լրիվ ուրիշ համատեքստ ունի, կամ հատուկ ձայնային ազդանշաններ եւ փարոսիկներ տեղադրել առանց օրենքով դրա հիմնավորում ունենալու, և մենք այսպիսի երևույթները, որոնք ավելի խորը հանրային նշանակություն ունեն, իհարկե պետք է կասեցնենք։ Իսկ ասում եմ, բալային համակարգի արդյունքների առաջին արդյունքները մենք կտեսնենք մարտի վերջին, կդիտարկենք, կվերլուծենք, ես կկիսվեմ նաև ձեզ այդ ինֆորմացիայով եւ ընդհանուր որոշում կկայացնենք, թե ինչ անենք, որպեսզի եւ վարորդները, որոնք այնուամենայնիվ ներքին օրինապահության ձգտում ունեն, նրանք չտուժեն եւ հանրային անվտանգությունը ավելի բարձր մակարդակի լինի։ Էլի ուզում եմ կրկնել, այսօրվա դրությամբ բալային համակարգի պատճառով ոչ մի բարոր չի զրկվել, զրկվել են միայն նրանք, ովքեր կոպտագույն խախտումներ են թույլ տվել ոչ միայն երթևեկության կանոնների առումով, այլև հանրային անվտանգությունը հարվածի տակ դնելու առումով։ Հունիսի 13-ին Արագածոտնի մարզի Դաշտադեմ գյուղում տեղի կունենա Յարխուշտայի առաջին փառատոնը։ Այն դառնալու է ամենամյա եւ նշվելու է յուրաքանչյուր տարվա հունիսի երկրորդ չափատորը։ Փառատոնի վերաբերյալ այսօր վարչապետի մոտ տեղի է ունեցել խորհրդակցություն։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է տոնի խորհուրդը անցկացվող փառատոնի ընտրված վայրը եւ հունիսի 13-ին Արագածոտնի մարզի Դաշտադեմ գյուղը հրավիրել Յարխուշտա պարող բոլոր հայրենակիցներին, զբոսաշրջիկներին, ի ցույց դնելու իրենց արվեստը եւ արդար մրցակցության մեջ հաղթելու։ Մենք պետք է կարողանանք հստակ սահմաններ գծել, թե որն է մեր ազգայինը, որը մեր ինքնության հետ կապված արժեքներ են եւ որը ոչ, եւ այս առումով կարծում եմ, որ հայկական պարարվեստը իսկապես այն երևույթներից է, որ մենք վստահ կարող ենք դնել ազգային արժեք վերնագրի ներքո, եւ այդ առումով կարծում եմ, որ ես կունենպես եմ մտածում, որ Յարխուշտան մեր ազգային էությանը եւ ինքնությանը շատ հարիր եւ ամենաշատ բնորոշ պարերից մեկն է, եւ մեր
հանելիքների եւ ոգու հետ կապված շատ մեծ էներգիայի պարունակում եւ այս առումով կարծում եմ, որ վերջին ամիսներին աշխատանքը, որ արել ենք, պիտի որ դառնա շատ կարեւոր մի իրադարձություն, ընդ որում ամենամյա իրադարձություն, երբ որ ամեն տարի հունիսի 2-րդ շաբաթ օրը մենք Արագածոտնի մարզի Դաշտադեմ համայնքում կունենանք Զարկ ֆեստը, ընդ որում տեղն էլ պատահաբար չի ընտրված Թալինի տարածաշրջանը, որը հայտնի է որպես սասունցիներով բնակեցված տարածաշրջան, եւ գիտենք, որ Յարխուշտան առանձնահատուկ լավ է ստացվում սասունցիների մոտ, եւ այդտեղ մենք կունենանք նաեւ ըստ քիչ առաջ քննարկված հայեցակարգի կունենանք ամենամյա մրցութային ծրագիր, ընդ որում ես կարծում եմ, որ այդ մրցութային ծրագրի արդյունքում կունենանք հաղթողներ։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովում քննարկել են հարկային մարմնի կողմից ռիսկի վրա հիմնված համալիր հարկային ստուգումների մեթոդաբանությունը և ռիսկայնությունը որոշող չափանիշները։ Հաշվեքնիչ պալատի անդամ Դավիթ Չիբուխչյանը ներկայացրել է հաշվեքնության արդյունքները, իսկ պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Հանանյանը նշել է, որ արդյունքում լինելու է այնպիսի համակարգ, որտեղ մարդկային գործոնը գրեթե ազդեցություն չի ունենալու։ Հաշվեքննիչ պալատի կարծիքով ռիսկերի վրա հիմնված համալիր հարկային ստուգումների մեթոդաբանությամբ ձևավորված ցուցակները ծառայում են իրենց նպատակին՝ հնարավորինս կառավարելու ռիսկերը եւ հայտնաբերելու հարկային խախտումներ իրականացնողներին։ Եզրակացությունը կա, հիմա էլ ընդանում է այլ ուսումնասիրություն։ Պետական եկամուտների կոմիտեն գտնվում է հաշվեքննության փուլում, ոչ միայն եկամուտների ձևավորման, այլ նաեւ սահսերի կատարման տեսանկյունից։ Քննարկմանը մասնակցող պետ եկամուտների կոմիտեի նախագահը շեշտեց, հարկային վարչարարությունը ոչ միայն ենթադրում է ստուգումներ, այլև հարկ վճարողի սպասարկում և իրազեկում, որոնց միջոցով նրա ուշադրությունը հրավիրվում է այս կամ այն անհամապատասխանության վրա։ 18 թվականի ընթացքում մենք իրականացրել ենք 1166 համալիր հարկային ստուգում, 30 միլիարդ արձանագրվել է բյուջեի վճարման ենթակա հարկ, և ստուգման ընթացքում 5.9 միլիարդի ճշտված հաշվարկ է ներկայացվել։ Օրինակ 19 թվականի համար այս նույն թվերը եթե վերցնենք, մենք ավելի պակաս ստուգումներ ենք արել թվային արտահայտությամբ, 1020 ստուգում ենք արել, բայց 62 միլիարդ ընդհանուր առմամբ ակտերի ընդհանուր գումարն է, և 20.20 միլիարդ 850 միլիոն ստուգումների ժամանակ ճշտումներ են ներկայացվել։ Անանյանը խոսեց նաև ռիսկերի հիման վրա ստուգման համակարգի կատարելագործման մասին։ Արդյունքում կունենանք այնպիսի համակարգ, որի վրա մարդկային գործոնը գրեթե ազդեցություն չի ունենա։ Իսկ մարդկային գործոնը այսօր էլ ազդեցություն ունի, և ամենամեծ ազդեցությունը այդ ստուգման ցուցակին ունեմ ես, որովհետև ես եմ այդ ցուցակը վերջում իմ հրամանով հրապարակում։ Չկա այնպիսի բացառում կամ ավելացում ստուգվող կամ հարկ վճարողների, որը որ աշխատանքային խմբի ֆորմատում քննարկվելուց հետո չի քննարկվում վերադասմարմնի կամ կոնկրետ իմ մոտ, որովհետև յուրաքանչյուր հարկ վճարողի հանելը կամ ներառելը պետք է ինքը պատշաճ հիմնավորվի։ Ստուգումներից շատերը բողոքարկվում են, Անանյանի խոսքով բողոքարկման հանձնաժողովի նկատմամբ մեծ հավատ կա, իսկ ասվածի վկայությունը վիճակագրությունն է։ 19 թվականին 1860 բողոք է լսվել, որից մոտավորապես 60%-ը իոքու թարգվճարողների լուծվել։ Ըստ ՊԵԿ նախագահի, տուգանելու մոլուցքի հարկային մարմինները հետ են կանգնել կարևորը հարկատուի կողմից դրական վարքագից դրսևորելն է կամ այն վերականգնելը։ Մենք նաև պետք է իմանանք ՊԵԿ-ի գործնական արդյունավետությունը, որը մեզ համար կարևոր է որպես քաղաքական։ Հեսա համալիր մեծ հարցաշար ենք բողոքարկել 36 կետից բաղկացած, կստացի քեսը չենք տալու։ Բաներ կա, որ պետք է քննարկեն։ Վերջում հարց հնչեց եկամուտների համատարած հայտարարագրման մասին։ Անանյանը նշեց, ժամկետներ նշել չեն կարող, բայց մի բան փաստ է. հարկաբյուջետային քաղաքականության ապագան ֆիզիկական անձանց համատարած հայտարարագրման մեջ է։ Ինքը շահագրգռված է, որ այն հնարավորինս շուտ ներդրվի։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Նախորդ տարվա համեմատ այս հունվարին շուրջ 9 միլիոն ՀԴՄ կտրոն ավելի է տպվել, այս մասին լրագրողներին ասել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանը։ Ըստ նրա, տնտեսվարողների կողմից ՀԴՄ կտրոնների տրամադրման ծավալները շարունակում են աճել։ Կա հանրության մի շատ մեծ զանգված, որը հորդորները լսում է, և ոչ մենակ վարչապետի, այլ նաև պետական եկամուտների կոմիտեի հետ համատեղ աշխատանքի արդյունքում,
Ինչպես նաև իրավագիտակցության բարձր մակարդակ կամ բարձրանում է այդ մակարդակը, դրա հաշվին գնալով ավելանում են։ Ոչ մի բան չպետք է մեզ գոհացնի։ Եթե մենք լավ ենք աշխատում, արդյունքներ ունենք, այդ արդյունքները պետք է համարենք ոչ բավարար։ Եթե կան ներդրումներ, բայց մեր գնահատմամբ այդ ծավալները մեր պատկերացած ծավալները չեն, ուրեմն մենք պետք է ավելի լավ աշխատենք։ Հարկեր հավաքելու համար կամ պատճաշ ծավալի կամ ճիշտ քանակի կամ այսպես ասած ծրագրային ցուցանիշներն ապահովելու համար ինչ որ համանվաճ է պետական բյուջեի մասին օրենքով դրանք կատարելու եւ գերակատարելու համար առնվազն պետք է 3 գործոն։ Առաջինը տնտեսությունը պետք է աճի, երրորդը պետք է հարկային քաղաքականության առումով ունենանք լավ գործիքակազմ, եւ երրորդը պետք է արդյունավետ հարկային վարչարարություն իրականացնենք։ Բայց մենք չենք սահմանափակում մենակ երրորդով, ասելով որ մենք որպես պետական եկամուտների կոմիտե պետք է միայն պատասխանատու լինենք արդյունավետ հարկային վարչարարությամբ։ Չէ, մենք պետքա դերակատարում ունենանք ցանկացած տեղ։ Մենք հարկահավաքման գործընթացներ կազմակերպելիս այնպես պետք է իրականացնենք, որ տնտեսական աճին նպաստենք։ Մենք հարկային քաղաքականության գործիքակազմի մշակման եւ ընդլայնման եւ վերապոխման փոփոխություններին պետքա ակտիվ մասնակցենք։ 19 թվականը տնտեսական առումով լավ տարի է եղել։ Սա տնտեսագետ Բագրատ Ասատյանի գնահատականն է։ Նա լրագրողների հետ հանդիպմանը ներկայացրել է արձանագրված բարձր ցուցանիշները, շրջանցելով նաև մտահոգող հարցերը։ 7.8-տասորդական տնտեսական ակտիվության ցուցանիշը ինքն լավ ցուցանիշ է։ Լավ ցուցանիշ է։ Հավանաբար այդպիսի տնտեսական աճեր ունենանք մոտավորապես 7-8, մոտ 8%։ Սա ունեցել ենք ցածր գնաճի պայմաններում, մոտավորապես 1.5%։ Ինքը կրկին բականին լավ ցուցանիշ է։ 19 թվականի ընթացքում կունենանք, կարծում եմ, զգալի աղքատության մակարդակի զգալի անկում։ Սա Բագրատ Ասատրյանի ընդհանրական գնահատականն է։ Դրական գնահատականի զուգահեռ նա տեղին համարեց նաև մտահոգությունների մասին խոսելը։ Այսպես, ներդրումների խնդիրն այսօր էլ լուծված չի համարում։ Մենք ինստիտուցիոնալ առումով Հայաստանը ծավալուն ներդրումներ, մանավանդ եթե խոսքը գնում է ուղղակի օտար երկրաներումների մասին, մենք պատրաստ չենք եւ պետք չի սпасել այս տարի, մյուս տարի, միջև 23-24 թվականը։ Նշանակալի փոփոխությունների համար պետք է բոլորս աշխատենք։ Օրինակ, իշխանությունը տնտեսագետի խոսքով պետք է պատասխանատվություն վերցնի, սկսած հստակ ծրագրերի մշակումից, միջազգային հանրությանն առաջարկելուց, մինչև դրանց իրականացմանը նպաստելը։ Ասատրյանը մի քանի լուծում էլ առաջարկեց։ Բերեք դատական համակարգը, զարգացրեք դատական համակարգը, եւ ես ձեզ խոստանում եմ, որ ներդրումների հոսքը որակապես կավելանա։ Իդեպ նաեւ խոստանում եմ, որ տոկոսարկումները բանկային համակարգում էապես կնվազեն։ Սեփականության իրավունքի պաշտպանության խնդիրը։ Տնտեսագետն անդրադարձավ նաեւ արտահանման ծավալների տեմպին։ Արտահանման ծավալների աճի տեմպը ավելի ցածր է, քան ներմուծման ծավալները։ Սա իհարկե եւս կարծում եմ պետք է անհանգստացնի։ Շուրջ 24% հանքարդյունաբերություն եւ 7% մշակվող արդյունաբերություն։ Հանքարդյունաբերությունը արդյունաբերության մեջ որոշիչ է դառնում։ Կենտրոնական բանկի նախկին նախագահը դա էլ անհանգստացնող համարեց։ Բյուջեի մասով էլ նշեց, որ 11 ամսվա ընթացքում այն պրոֆիցիտով է եղել։ Ընդհանուր զարգացման գործում Բագրատ Ասատրյանը հասարակության դերակատարությունը զգալի է համարում։ Հասարակությունը սպասելիքներ ունի, որ վաղն ավելի լավ է լինելու։ Թերևս դրա արտացոլումներից է բանկային համակարգում տեղի ունեցած իրադարձությունները։ Տեսեք, անցած տարվա ընթացքում, երբ որ մենք դիտարկում ենք վարկաորման ծավալները, աճի տեմպը անհամեմատ ավելի բարձր է, քան տնտեսական աճը։ Ընդհանրապես, բանկային համակարգի աճի տեմպերը շատ ավելի բարձր են եղել 19 թվականի ընթացքում, քան տնտեսական մնացած պարամետրերը։ Ես թվերը բերեմ եւ շատ կարճ եմ լինելու։ Տեսեք, մեր բանկային համակարգում կապիտալի նշանակալից էական աճ է տեղի ունեցել, մոտավորապես 10% տարվա կտրվածքով, իսկ ակտիվների աճը մոտավորապես 17%։ Մեքենաների մեծ քանակով ներկրման վերջին դեպքերն էլ կարելի է լավատեսության արդյունք համարել, բայց ներկրողներն առաջարկի ու պահանջարկի մասին էին մոռացել։ Ասատրյանը խնդիր տեսնում է, բայց մեծ չի որակում։ Կարծում է, իշխանությունը որևէ անելիք չունի այդտեղ։ Վերջում տնտեսագետի սպասումների մասին։ Ես անհամբեր սպասում եմ գույք հահարկի մասին այս օրենքի կիրառմանը։ Ինչու՞, որովհետև դա ամենաարդար հարկատեսակներից է համարում։ Թամարա Մուրադյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։
Աղետների ռիսկերի կառավարման եւ բնակչության պաշտպանության մասին օրենքի նախագիծը գործող օրենքի համեմատ ունի մի շարք առավելություններ։ Այս եզրակացությանն են եկել ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում աշխատանքային քննարկման մասնակիցները։ Նրանք հիշել են մի շարք օրենքներ, երբ որոշ կարգավորումների բացակայությունը խնդիրներ է ստեղծել տարբեր ոլորտներում։ Հաղպատ համայնքում գնահատում էին կատարում և պարզվեց, որ նոր ջրագից են մարդիկ կառուցում, մի մասը կոմբինատի տված գումարներով, մի մասը պետական ֆինանսավորմամբ, և ինչն էր ունիկալ, ունեցել են նախկին ոռոգման ջրագից, որը տարված է եղել սողանքավտանգ մարմնով, վնասվել է մի հատված, սողանքը դարձել է ակտիվ, որտեղ այդ սողանքը ջուրը անընդհատ ներծծվելով սողանքավտանգ մարմնի մեջ ակտիվացրել է։ Իհարկե փակել էին այդ ոռոգման ջրատարը, բայց հետաքրքիրն այն էր, որ նոր ջրատարը խմելու ջրի տանում էին նորից նույն վտանգավոր սողանքային մարմնի վրայով։ Եվ համայնքի ղեկավարին հարցնում եմ, ասում լավ, դուք ձեր համայնքը չեք ճանաչում, ասում է, դե նախագծային ինստիտուտը տվել է, մենք էլ ասել ենք մասնագետ, իրենք են հաշվի չեն կարել։ Այս օրենքը կանխում է նման ախտախությունները, այս օրենքը բացառում է նման մոտեցումները։ Եվ մի օրինակ էլ բերեմ եւ ավարտեմ, հա, որովհետեւ շատ հաճախ մենք խոսում ենք բյուջե չլինելու կամ ֆինանսական միջոցների բացակայության մասին։ Տեսեք, տարիներ առաջ պետ բյուջեին խնդրել են երկու համայնք դպրոցների վերանորոգման, կոսմետիկ վերանորոգման ֆինանսներ հատկացնել, Կապանի դպրոցը եւ Տեղ համայնքի Տեղ յուղի դպրոցը։ Երկու դպրոցն էլ պետ բյուջեից ֆինանսները հատկացվել են, երկու դպրոցն էլ վերանորոգման ժամանակ քանդվել են։ Այսինքն մենք գնահատում չենք արել, ֆինանս ենք հատկացրել դպրոցներին եւ արդյունքում մենք ունեցել ենք քանդված դպրոցներ։ Դա երբ է եղել, որ չի եղել։ Թիվը չեմ հիշում, 10-11 թվականներին։ Որտե՞ղ ենք իմացել մենք դա։ Եվ քաղաքաշինության նախարարությունը այս գրություն գրեց, որ այդ պատոհները ափսոսը թոփրկարները կան հանեն։ Մենք հասկացանք ինչի մասին է խոսքը, պատասխան գրեց ու գրեց։ Էսի վերջ։ Շատ լավ, էսի հումորային մասն է երկը։ Մի մոնադիպ օրինակ եղել է նաև Ղազախստանում։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրով փորձել են դպրոցի, այսպես ասած, էներգոարդյունավետության վերականգնումը։ Դրա համար էլ նոր մայրաքաղաք կառուցվեց։ Եվ դպրոցի պատուհանները փոխելու ժամանակ պատուհանները հենց անել են շենքը քանդվել է, այսինքն ամբողջ դպրոցը պահել են այդ Շնորհակալություն Չինգարյան։ Ընտրական ուղեց գրքում պետք է լինի, որ համայնքի ղեկավարի պահանջներից մեկը, պայմաններից մեկը պետք է լինի, որ բնակչության պաշտպանության բնագավառում ունի ինչ-որ մի կրթություն կամ անցել է ինչ-որ մի ուսուցում, չէ՞ որ ինքը համայնքի ողջ բնակչության համար պատասխանատվություն է կրելու։ Այսպեսի պահանջ չկա դրված։ Նման հաստիք էլ չկա, չէ՞, որ ունենա գոնե խորհրդական կամ օգնական նման կամ չգիտեմ տեղակալ այդ գծով։ Հիմա երբ որ մենք վերապատրաստում ենք իրականացնում, շատ դեպքում ինքը այն արդյունքը չի տալիս, որովհետև իր այն մյուս բաների մեջ չկա որևէ մի պահանջ։ Այո, գոնե, եթե ոչ մինչև ընտրելը, գոնե ընտրելուց հետո որ ինքը գնա դասընթացների, որովհետև դա շատ մեծ պետք է աստեղ լինի երկնակեր, ու տվեցի շինթույլտվություն, սարկեցին, վաղը փլվեց, ասի։ Արդյոք պարտադիր է լինելու այս եզրակացությունը, այս մեկ հարցը, նույնը ճանապարհների ու մնացած ամեն ինչի համար, էլի։ Ու երկրորդը, նույն Երևանի օրինակով մենք գիտենք, որ բազմատիվ տեղեր, բազմատիվ նորմեր խախտված են, հա, նույն չգիտեմ, Շենգավիթ մտնում ես, շենքերը ասենք մի քանի շերտ առաջ տված այնտեղ պատշգամբներով կամ, հա, կենտրոնում նույնիսկ վերև բարձրացած մի քանի հարկերով, ասենք աղավարներով տանիքում, այս հետազոտությունները եզրակացությունը կարող է ինչ-որ ձև ազդել դրա վրա։ Շատ դեպքերում մեր տված եզրակացությունը ուղղակի շինարարությունները դադարեցվել են, օրինակի համար, երբ որ բանի այդ ստադիոնի ուզում էին շինարարություն անեին, այդ տարածքում բարձրարկեին կառուցում, միակ նախարարությունը մենք էինք, որ տվեցին բացական եզրակացություն։ Հետո այդ լուրջ աղմուկ բարձրացավ, չկառուցվեց, բայց գոնե այդ եզրակացությունը, որ բացական էր, այսինքն վտանգա ներկայացում այն առումով, որ տարահանման հետ կապված խնդիրներ կարելի, որը մեր հետ է կապված։ Այսինքն ստեղ տրվում է եզրակացությունը ինքը տարբեր հանձնաժողովներում մեր նախարարությունը ու ներկայացուցիչներ, որոնց շրջանցել։ Բայց դա կարող շրջանցել, իմ հարցը դա է։
կարող են նաև շրջանցել, եղել են դեպքեր, որ հանձնաժողովի մեծամասնության անով աշխատում, այսինքն այստեղ եզրակացությունը, որ տրվում է եզրակացում, դեն պարտադիր չի դառնում իրականում, չի տրվում եզրակացում, չնայած այդ գործառույթները մենք ներգրաված ենք եղել։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում տեղի է ունեցել ՊՊՑ գնդի գրավման գործով հերթական դատավարությունը։ Դատարանը լսել է տուժող ոստիկան Խաչատուր Մուրադյանին։ Այսօր դատարանը ներկայացել և ցուցմունք տալու ցանկություն էր հայտնել նաև Էդգար Սողոմոնյանը, որը անբաստանյալների հետ քրեական գործից անջատված մասով մեղադրյալ էր և առաջինն էր ազատ արձակվել համաներմամբ։ Նախորդ նիստին նա հրաժարվել էր պատասխանել իրեն ուղված բոլոր հարցերին։ Այսօր Էդգար Սողոմոնյանը բաց հայտում է արել։ Ձևով ուզեմ ցույց տամ, որ այն ժամանակ հրաժարվել եմ, չեմ պատասխանել հարցերին, բայց իմ մեջ մի բանը տանջեմ, որ ես չեմ կարող ինչ-որ անել մարդու համար կամ ինչ-որ մի իմ հետ կապված ինչ-որ մի բան, ես ասենք չեմ տեսել այդպես բան, ճիշտ ասած այն ժամանակ մի քիչ լարվածություններ ա եղել իմ հետ, բայց իրականում ես ասենք Արմեն Բիլյանին չեմ տեսել կրակելուց կամ ինչ-որ մի բանը, իմ ինքնական ցուցմունքը արտահայտում եմ նրա համար, որ արդարության ձևով ես եկել եմ ինքնական ոշմով, ինչ չի ասել, դաժե պաշտպանել, չգիտին որոշումը, ուղղակի որ ես մեր տանը նստեմ եմ, մեջ ես ինչ-որ բաներ առաջանեմ, ձը իմ մարդ տեսակի համար, որ ամեն ինչը լինի ճիշտ ձևերով, որը որ չի եղել, այն ես եմ գրել, ասել եմ ինչ-որ բան, ես հիմա խոստովանում եմ, այն ժամանակ ես իմ մեջ ճնշումներ եմ ստացել, իմ հետ կապված ինչ-որ բաներ, որ վախի զգացմունք հետ կապված, ճիշտ ասած, ոնց կանես եմ ասեմ, հետ ձեր գրել եմ, բայց միտքը այն նրա մասնա, որ իրականում ես Արմեն Բիլյանին չեմ տեսել կրակելուց, չեմ իմացել ինչա։ Ես ողջունում եմ քեզ, որ քո մեջ համարձակություն ու խիզախություն կտար, որ ճշմարտությունը արտահայտվեց։ Սողոմոնյան, դուք ասում եք, որ ձեր նկատմամբ ֆիզիկական ոնցորը հասկացա բռնություն եղելա, թե չի եղել։ Այո։ Ում կողմից, որտեղ, իսկ կնկարագրեք ինչպես էր այդ ճնշումները դրսևորվում ձեր նկատմամբ։ Ձերնի ճնշում ասենք, ձերի խոսքի արտահայտություններ ասենք, հարվածել են ձեզ։ Այո։ Հոգեբանական ճնշումներ են գործադրել, գոռացել են, նման բաներ եղել են։ Լավ։ Իսկ կարող ենք արձանագրել, որ այդ ճնշումների ազդեցության տակ եք դուք ձեր ցուցմունքները գրել նախաքննական։ Այո։ Բոլորը թե միայն առաջինը։ Բոլորն են։ Անընդհատ ամեն հարցակրության ժամանակ ձեր նկատմամբ բռնություն են գործադրել։ Ասենք դեպի հետ կապված չէ, բայց ճնշումներ եղել են։ Հովհաննես Թումանյանի ծնունդն ու գիրք նվիրելու օրը քաղցկեղ ունեցող երեխաներին ժպիտների քաղաք հիմնադրամի նախաձեռնությամբ այցելել է սիրված դերասան Հրանտ Թոխատյանը։ Հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի ղեկավար Անա Հակոբյանն այս արդի Facebook-ում գրել է, մեջբերում եմ. «Մենք համոզված ենք, որ քաղցկեղը հաղթահարելու բարդ ճանապարհին մեր փոքրիկների լավագույն ընկերները պետք է լինեն արվեստը, գիրքը, լավ երաժշտությունն ու ժպիտը»։ Հենց տեղին կարդալու եմ այդ հեքիաթը, այս սա բոլոր հեքիաթները Հովհաննես Թումանյանին են։ Այն գրիչները հետ են։ Այն գրիչները ես թողել եմ, հիմա որ հեքիաթը կարդանք, այն գրիչը խաղաս։ Իսկ ինչ հեքիաթներ եք դուք սիրում, ով կասի, ով ինչ հեքիաթ ասի։ Ես, հեքիաթ, հեքիաթ։ Ոնակ երեք խոզուկները գիտեք։ Հա։ Կարմի կոխարքը։ Հա։ Իսկ սա խոսող ձուկ։ Հիմա տեսնենք, թե ինչ ենք կոչում խոսող ձուկ, և ընդհանրապես ինչի է ձուկը խոսում։ Ես ինքը շատ եմ սիրում այդ հեքիաթը, ես էլ երբ որ փոքրիկ էի, իմ պապիկն էր ինձ համար պատմում։ Քանի որ հեքիաթը ես գիտեմ, դամակ կփորձեմ գիրքը ուղղակի կլինի որպես ինձ հուշի, բայց կփորձեմ որպեսզի առանց գիրք կարդամ, լավ։ Կարծում եմ կստացվի, ասում եմ լավություն արա, գծի ջուր, ինչ ասում ասի, որ լավություն արելուց մի մտածի հետո ինչ կլինի, դու սկզբից լավություն արա, դամար գծի ջուրը, ու մի օր այդ բանին անպայման քեզ կվերադառնա։ Այսպիսի
շատ գեղեցիկ հիշատ մեզ ներկացել է Հովհանես Թումանյանը։ Ո՞նց էր։ Լավ։ Իսկ ո՞նց էր ստացվել ինձ մոտ ֆրագմենտը։ Շարունակում ենք թողարկումը։ Չինաստանում կորոնավիրուսի հետևանքով մահացածների թիվը գերազանցել է 2000-ը։ Վարակված է 74,100 մարդ, արդեն ապակինվել է ավելի քան 14,000-ը։ Առաջին անգամ մեկ օրում բուժվածների թիվն ավելի է եղել, քան նոր վարակվածների թիվը։ Համապատասխանաբար 1824 և 1749-ը։ Հարավաֆրիկյան համաշխարհային կազմակերպության հաշվարկներով վիրուսից մահացության ցուցանիշը կազմում է 2-ից 2.7%, ինչը չի գերազանցում սեզոնային գրիպի արդյունքների հետևանքով գրանցվող մահվան դեպքերի տոկոսը։ Իդեպ, պարզվում է Չինաստանի Հուբեի նահանգի վարչակազմն արհեստական ինտելեկտ է օգտագործում քաղաքացիների առողջական վիճակը պարզելու համար։ Սինխուա գործակալության տեղեկություններով խելացի ռոբոտը պարզում է մարդկանց մարմնի ջերմաստիճանը և նրանց գտնվելու վայրը։ Նա քաղաքացիների ինքնությունը պարզելու համար օգտագործում է ձայնի ճանաչման գործառույթը, հարցվածների ցուցակը կազմելու նպատակով։ Իրանի իշխանությունները հայտնել են, որ արձանագրվել է նոր կորոնավիրուս ունենալու առաջին երկու դեպքը։ Հաստատված դեպքերից բացի կան կորոնավիրուս ունենալու մեջ կասկածվողներ, որոնք ըստ իշխանությունների մեկուսացվել են։ Վիրուսակիրների ազգության, նրանց վիճակի և վարակվելու մանրամասները չեն հաղորդվում։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչները հայտարարել են, որ նոր կորոնավիրուսի կասկած կա երկրի կենտրոնում, Ղոմ քաղաքում, բնակվող մի քանի մարդու վերաբերյալ։ Իրանը Հայաստանի հարևան պետություններից առաջինն է, որ ազդարարել է իր տարածքում վիրուսակիրներ ունենալու մասին։ Թուրքիան Սիրիային սպառնում է ռազմական նոր գործողություն սկսել Իդլիբում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի խոսքով նոր օպերացիայի իրականացումն ընդամենը ժամերի հարց է։ Սիրիայի դաշնակից Ռուսաստանը, որի հետ Թուրքիան բանակցություններ է վարում, հայտարարել է, որ Թուրքիայի հետ կապերն օգտագործելու է էսկալացիա թույլ չտալու համար։ Սիրիայի հարցով Ռուսաստանի և Թուրքիայի միջև մի քանի օր առաջ տեղի ունեցած բանակցությունները շոշափելի արդյունքը Էրդողանի չեն բերել։ Եվ բանակցությունների այս շրջանում Թուրքիան ուժեղացնում է հրապարակային հռետորաբանությունը, փորձելով այլ կերպ ազդել գործընթացի վրա։ Արդարություն և զարգացում կուսակցության անդամների հետ հանդիպմանը Էրդողանը սպառնացել է նոր օպերացիա սկսել Իդլիբում։ Եթե այն երկրները, որոնց հետ մենք բանակցություններ ենք վարում, չանեն Իդլիբում այնինչ պետք է, մենք ինքներս դա կանենք։ Մենք դեռևս չենք ստացել բանակցությունների այն արդյունքը, որը մեզ կգոհացնի։ Մենք պատրաստ ենք սեփական ռազմական գործողությանն Իդլիբում։ Դա միայն ժամանակի հարց է։ Կարող ենք սկսել ամեն րոպե, դա մեզ համար կենսական կարևորություն ունեցող գործողություն է։ Էրդողանը հայտարարել է, որ իրենք Իդլիբը չեն թողնի Սիրիային խաղաղ բնակչության շահերից ելնելով։ Իդլիբում օպերացիան կարող է սկսվել ցանկացած պահի։ Մենք Իդլիբը չենք թողնի Ասադի ռեժիմին և նրա կողմնակիցներին։ Նա դեռևս չի հասկանում մեր վճռականությունը։ Մենք վճռական տրամադրված ենք Իդլիբն անվտանգ վայր դարձնել թե խաղաղ բնակիչների, թե Թուրքիայի համար, և մենք դա կանենք ամեն գնով։ Իսկ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ իրենք օգտագործելու են Անկարայի հետ կապերը Իդլիբում լարվածության էսկալացիա թույլ չտալու համար։ Մենք բավարարված էինք այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք էին բերվել մեկ տարի առաջ Սոչիում։ Դա փոխադարձ բավարարվածություն էր, սակայն այն դադարեց, երբ գրոհայիններն ու ահաբեկչական խմբավորումները հարձակումներ սկսեցին սիրիական ուժերի և ռուսական ռազմական օբյեկտների վրա։ Ավելի վաղ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել էր, որ Թուրքիան չի կատարել Իդլիբի հարցում իր շատ պարտավորություններ։ Երեք և երեք չէ առաջին օրը Մոսկվայում անցկացված բանակցությունների արդյունքում մենք չկարողացանք գալ վերջնական որոշման, թե ինչպես պետք է իրականացնել նախագահ Պուտինի և Էրդողանի միջև պայմանավորվածությունը, որը վերաբերում է Իդլիբին։ Մենք նոր պահանջներ չենք ներկայացրել, բայց վստահ ենք, որ անհրաժեշտ է դրանք իրականացնել։ Իդլիբին վերաբերող գլխավոր հարցը Թուրքիայի հետ համագործակցող սիրիական ընդդիմադիր ուժերը ահաբեկիչներից տարանջատելն է, և ահաբեկիչների դեմ գործողությունը վրա չպետք է տարածվի հրադադարի ռեժիմը։ Դեռևս 2017-ին Աստանայի ձևաչափով բանակցությունների ժամանակ Սիրիայի տարածքում առանձնացվել էր դեեսկալացիոն 4 գոտի, դրանցից միայն Իդլիբն էր, որի նկատմամբ սիրիական զորքը վերահսկողություն չուներ։ Բայց այս տարվա հունվարից սիրիական զորքը գործողություններ սկսեց նաև այդ ուղությամբ։ Թուրքիան իր հերթին դեռ վաղուց Իդլիբի նկատմամբ ամուր վերահսկողություն ունենալու ցանկություն ունի։ Ուստի նախորդ օրերին ռազմական թեժմարտեր են ընթացել Իդլիբում ամրապնդվելու համար։ Տիսնյալ Լագուլյան, Հորիզոն։
Միացյալ Նահանգների մի շարք կոնգրեսականներ հայտարարել են, որ Ղարաբաղյան կողմի հրավերով իրենց աշխատակիցները կմեկնեն Լեռնային Ղարաբաղ մարտի 31-ի ընտրությունների ընթացքին հետևելու նպատակով։ Հայկական արմատներ ունեցող կոնգրեսական Ջեքի Կանչելյան Սփիրը հայտարարել է, որ Ադրբեջանը Ղարաբաղի անկախությունը ճանաչի, թե ոչ կյանքն այնտեղ շարունակելու է զարգանալ։ Կոնգրեսի աշխատակիցների թվում ընտրությունների ընթացքի մոնիթորինգ իրականացնելու համար Ղարաբաղ է պատրաստվում մեկնել կոնգրեսական Ֆրանկ Փալոնի ավագ խորհրդական Ջեյմս Ջոնսոնը։ Նա ասել է, որ ուսումնասիրել է Արցախի նախորդ ընտրությունները և տեսել, որ դրանք եղել են ազատ, արդար և թափանցիկ բոլոր չափանիշներով։ Այսքան էր այժմ լրատվությունը, շարունակեք հետևել Շանթի եթերին, իսկ մենք դեռ կհանդիպենք առայժմ։